Կայլը ուտում է ոչխարնեի հոտով սոված է։ Անձրևի տակ չմնել։ Բոլորը երջանիկ լինել։ Հայաստանն ամենալավ երկիրն է։ Ես իմ անուշ Հայաստանի։ Հայաստանը դրախտ է երկրի վրա։ Բարևձեզ։ Եկեք իմանանք մարդկանց մտքին եկած առաջին նախադասությունը։ Դուք էլ ձեր մեկնաբանություններում գրեք։ Գնացինք։ Ձեր մտքին եկած առաջին նախադասությունը։ Կայլը ուտում է ոչխարնեի հոտով սոված է։ Գիտեմ։ Շատ հետաքրքիր պատասխան, շնորհակալ եմ շատ։ Ձեր մտքին հենց հիմա եկած առաջին նախադասությունը։ Անձրևի տակ չմնել, հենց հիմա գալիս է։ Զուտ այդ մտքից եկավ առաջինը։ Ձեր մտքին եկած առաջին նախադասությունը։ Կամ միտքը։ Որ Հայաստանը դրախտ է երկրի վրա։ Հայաստան դրախտ է երկիրը։ Հա, ոչ։ Դրախտ է երկրագնդի վրա։ Դրախտ է երկրագնդի վրա։ Դրախտ էլ է, հա։ Միայն Հայաստանն է այս երկրագնդի վրա դրախտ, ուրիշ տեղ չկա։ Ես չգիտեմ, իմ հայրենիքը էստեղ է, ես տարբեր տեղեր ապրել եմ, ուրիշ երկար 20 տարի ապրել եմ, ասենք թե Մոսկվայում։ Եվ այլ շատ տեղեր եմ եղել, ամենալավ տեղը էս է։ Դրախտավայր Հայաստան։ Ձեր մտքին եկած առաջին նախադասությունը կամ միտքը։ Ես կուզեի բոլորը երջանիկ լինեն։ Հենց այս պահին դա եք մտածում։ Ահա, ե։ Հա։ Հա։ Իսկ հաճախ եք նման բաներ մտածում։ Հա։ Շատ եմ ուզում։ Իսկ դու երջանիկ եք։ Մասամբ։ Մասամբ։ Իսկ երբ երջանիկը համարեք ձեզ։ Երբ որ հասնեմ իմ կյանքի ամենամեծ նպատակին։ Իսկ դա ո՞րն է, եթե գաղտնիք չէ։ Գաղտնիք է։ Գաղտնիք։ Լավ, ես մի մանը չենք իմանա։ Ձեր մտքին եկած առաջին նախադասությունը կամ միտքը հենց հիմա։ Ինչպես եք։ Շատ լավ, դուք ինչպես եք։ Շնորհակալություն։ Ձեր մտքին եկած հիմա առաջին նախադասությունը կամ միտքը այս պահին։ Հայաստանն ամենալավ երկիրն է։ Իսկ հաճախ եք այդպես մտածում։ Ես միշտ եմ այդպես մտածում։ Հայաստանից ավելի լավ երկիր չկա։ Չէ, չկա ու չի էլ կարող լինի։ Իսկ Հայաստանից դուրս եղել եք։ Այո, եղել եմ 99 երկրներում։ 99 երկրներում։ Ույ, մի քանի սկ թվարկեք։ Հայաստան, Վրաստան, Գերմանիա, Շվեյցարիա, Բուլղարիա եւ այլն։ Եվ այլն, եւ այլն, Հարավային Ամերիկա, եւ այլն։ Ձեր մտքին եկած առաջին նախադասությունը։ Ես իմ անուշ Հայաստանի։ Ինչ։ Այդքանը, ես իմ անուշ Հայաստանի։ Ահա։ Ուշո։ Ահա։ Արևան բարձրեմ ցինում։ Չէ, մենակ ես իմ անուշ։ Մենակ ես իմ անուշ Հայաստանի։ Իսկ հաճախ եք այդպես մտածում։ Ես իմ անուշ Հայաստանի։ Չէ։ Իսկ ինչու հենց այս պահին մտածեցիք դա։ Չգիտեմ, երևի որ հյուսիսայինում ենք։ Շատ Երևանովտեղ։ Այստեղից չեք ոչ հասկացա։ Չէ, այստեղից եմ։ Այստեղից եք։ Ահա, օքեյ։ Շատ լավ։ Շնորհակալ եմ շատ։ Ես իմ անուշ Հայաստանի Արևան բառն եմ սիմվոլում։ Ձեր մտքին եկած առաջին նախադասությունը կամ միտքը։ Խաղաղությունը կփրկի աշխարհը։ Հաճախ եք այդպես մտածում։ Ահա։ Իսկ Հայաստանում հիմա խաղաղ է ձեզ։ Ոչ։ Իսկ երբ է խաղաղ։ Խաղ կլինի ժամանակ, եթե ունենանք այնպիսի մարդ հին ժամանակներից, որ կարողանա համախմբի երկիրը, ու հիմա ասում են ժողովրդականա երկիրը, բայց իմ կարծիքով, զուտ ես իմ կարծիքն է, ճիշտ է, տարբեր մարդիկ տարբեր կարծիքներ ունեն, բայց ժողովրդավարական չի, որովհետև եթե լիներ ժողովրդավարական, հաստատ հայ ժողովրդի կարծիքը ամեն հարցում հաշվի կառնվեր, այլ ոչ թե հիմա, որ չգիտենք, վաղը քնենք, արթնանանք, ինչ կլինի մեր հետ։ Այդ վիճակն է։ Ես վստահ եմ, որ լավ ալինելու ամեն ինչը լավ է։ Բնականաբար, միշտ հետ կդնենք աստծո վրա։ Ձեր մտքի եկած առաջին միտքը կամ նախադասությունը։ Հավատարիմ եղեք։ Ում։ Ձեր ամուսիններին։ Իսկ ամուսինները։ Ամուսիններն էլ նույնպես իրանց կնոջ։ Կնոջը։ Շնորհակալ եմ շատ, մերսի։ Ձեր մտքի եկած առաջին նախադասությունը կամ միտքը։ Որ ամեն ինչ լավ լինի, խաղաղ լինի։ Այդ այն մտքին։ Իսկ հաճախ եք այդպես մտածում։ Հաճախ։ Շատ լավ։ Ամեն ինչ լավ կլինի, վստահ եմ, եւ խաղաղ կլինի։ Աստված ձայնդ լսի։ Ձեր մտքին եկած առաջին նախադասությունը կամ միտքը։ Խաղաղություն։ Միայն դա։ Այո։ Հաճախ եք մտածում այդպես։ Հաճախ։ Այս պարագայում այս վերջերս, վերջի 3 տարին ամեն օր։ Իսկ դա կախված է ամեն մեկից, թե ինչ որ մեկից։ Ամեն մեկից էս ես կարծում։ Ինչ պիտի անենք։ Օրինակ մենք ինչ պիտի անենք։ Համախմբենք։ Ձեր մտքին եկած առաջին նախադասությունը կամ միտքը։ Փիղ։ Դա բորը։ Փիղ ինչ։ Կապույտ փիղ։ Դա էլի հիմա բարակապակցությունը դա կապույտ փիղը ուտում է խնձոր։ Կապույտ փիղը ուտում է կանաչ թե դեղին, թե էլի կապույտ խնձոր։ Դեղին խնձոր։ Դեղին խնձոր։ Կապույտ փիղը ուտում է դեղին խնձոր։ Դենսելի հետևորդներ, մենք լսեցինք մարդկանց մտքին առաջին եկած նախադասությունները։ Հիմնականում նրանք հայրենասիրական էին։
Իսկ դուք չմոռանաք բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին, պարտադիր սեղմենք զանգակի նշանը, որպեսզի բաց չթողնենք ոչ մի տեսանյութ։ Հաջողություն։